Կարոտով են հիշում սովետական տարիները, դուք։ Երբեք չեմ հիշում կարոտով։ Ես շատ էլի եմ ասում, ոնց որ մարդու այս հոգու վրա մի հատ այնց ծանր քար դրած լիներ։ Ազատ չէիր շնչում դու։ Շնչուն էլ ազատ չէր։ Ես այն ժամանակ երբեմն նույնիսկ ամաչում էի, որ ասենք մինչև հիմա էլ ես ոչ մի անգամ հպարտությամբ չեմ պատմում այն ամեն ինչ որ ունեցել եմ։ Չնայած էլ եմ ասում, ես իմ ուժերով եմ հասել, ինձ ոչ մեկ իմ պապան, իմ հորեղբայրը չեն տարել նշանակել, բայց ես հիմա էլ եմ իմ ուժերով ինչի որ հասել եմ, ես հիմա հպարտանում եմ իմ երեխեքով, որ իմ երեխեքը դրսերում կրթություն են ստացել, իմ ընտանիքով, իմ ձեռքբերումներով, իմ շրջապատով, ես որ սենց փողոցում քայլում եմ ազատ եւ այլն։ Ես այո, ես շատ բաներ ունեմ, որ հպարտանալու տեղեր ունեմ։ Եվ որպես անկախ երկրի ապրող, որ գնում ես Հայաստանի դրոշն ա բարձրանում,